Այդտեղից պետք է անեի։ Ժորդ, կարող է մոտիկ գաք, որ լսեք։ Լսվում ա, ժողովուրդ։ Լսվում ա։ Բայց լսվում ա իմ ձայնը։ Թույլ տվեք ներկայանամ՝ Գոհար Աբաջյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, հաշվիչ հանձնաժողովի նախագահ։ Դե չի մի անում, ինչ որ այնտեղից անջատած է, եթե ձեռքը։ Դե թող բոլորը նստեն։ Խնդրում եմ նստեք ու ինչքան հնարավոր է բարձր կասեմ արդյունքները։ Մոտիկ եք եկել, էլի։ Ինչպես գիտեք, վարչությունը սահմանել էր կարգ, որի համաձայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներից 230-ը հաստատել էին իրենց պատվիրակ լինելը, եւ այս պահին քվեարկությանը մասնակցել է 164 պատվիրակ։ Ուրեմն, ամփոփում ենք տվյալները, վերահսկող հանձնաժողովի ընտրություններ։ Ստացվել է 282 քվեաթերթիկ, քվեարկությանը մասնակցել է 164 պատվիրակ։ Խոտանվել է մեկ քվեաթերթիկ, քվեատուփում առկա է եղել 164 քվեաթերթիկ, վավեր էր 158-ը։ Ձայների բաշխումը. Առաքելյան Լուսինե՝ 107 ձայն, Ավետիսյան Արա՝ 41 ձայն, Ավետիսյան Առնակ՝ 60 ձայն, Ավետիսյան Ռաֆայել՝ 36 ձայն, Գրիգորյան Արամայիս՝ 89 ձայն, Ղազարյան Արմենուհի՝ 59 ձայն, Հակոբյան Նշան՝ 33 ձայն, Հարությունյան Հրաչյա՝ 78 ձայն, Հովհաննիսյան Վահե՝ 105 ձայն, Սարգսյան Տրդատ՝ 53 ձայն, Փաշինյան Սիփան՝ 129 ձայն։ Առավելագույն հինգ ձայներ ստացել եւ վերահսկող հանձնաժողով էլ ընտրվել. Փաշինյան Սիփան՝ 129 ձայն, Առաքելյան Լուսինե՝ 107 ձայն, Հովհաննիսյան Վահե՝ 105 ձայն, Գրիգորյան Արամայիս՝ 89 ձայն եւ Հարությունյան Հրաչյա՝ 78 ձայն։ Իսկ այժմ ամփոփենք վարչության ընտրության արդյունքները։ Ուրեմն, ստացվել է 282 քվեաթերթիկ, քվեարկությանը մասնակցել է 164 պատվիրակ, խոտանվել է մեկ քվեաթերթիկ, քվեատուփում առկա է 164 քվեաթերթիկ, վավեր էր 143-ը։ Ձայների բաշխումը. Աղազարյան Հովիկ՝ 86 ձայն, Աղաջանյան Էդուարդ՝ 76 ձայն, Ավինյան Տիգրան՝ 113 ձայն, Բաբայան Նարեկ՝ 78 ձայն, Բաթոյան Զարուհի՝ 124 ձայն, Հակոբյան Հրաչյա՝ 78 ձայն, Հարությունյան Արայիկ՝ 133 ձայն, Հովակիմյան Վահագն՝ 90 ձայն, Հովհաննիսյան Արմեն՝ 63 ձայն, Ղուկասյան Անդրեյ՝ 67 ձայն, Միրզոյան Արարատ՝ 107 ձայն, Միքայելյան Սասուն՝ 118 ձայն, Նազարյան Լենա՝ 123 ձայն, Պապիկյան Սուրեն՝ 122 ձայն, Պետրոսյան Ռոմանոս՝ 85 ձայն, Պետրոսյան Սիմոն՝ 41 ձայն, Սարգսյան Գարիկ՝ 101 ձայն, Սիմոնյան Ալեն՝ 84 ձայն, Փաշինյան Նիկոլ՝ 138, Օհանյան Ռուբեն՝ 32 ձայն։ Առավելագույն 13 ձայներ ստացել եւ վարչության անդամ են ընտրվել. Փաշինյան Նիկոլ՝ 138 ձայն, Հարությունյան Արայիկ՝ 133 ձայն, Բաթոյան Զարուհի՝ 124 ձայն, Նազարյան Լենա՝ 123 ձայն, Պապիկյան Սուրեն՝ 122 ձայն, Միքայելյան Սասուն՝ 118 ձայն, Ավինյան Տիգրան՝ 113 ձայն, Միրզոյան Արարատ, 107 ձայն, Սարգսյան Գարիկ, 101 ձայն, Հովակիմյան Վահագն, 90 ձայն, Աղազարյան Հովիկ, 86 ձայն, Պետրոսյան Ռոմանոս, 85 ձայն և Սիմոնյան Ալեն, 84 ձայն։ Շնորհավորում եմ կատարված ընտրության կապակցությամբ։ Դե, ձեզ բարի երթ։ Հա, հիմա նորընտիր վարչություն է և վերահսկող հանձնաժողովը պետք է կատարեն նախագահների ընտրություն, խնդրում եմ առանձնանալ և կատարել ձեր ընտրությունը։ Ինչ չի լսվում։ Ինչը։